Երկու օրվա ընթացքում մասնագետները ավելի քան 90 երեխա են հետազոտել, բացահայտել բազմազան խնդիրներ։ Հիվանդներ ունեն ամենատարբեր խնդիրները։ Մենք տեսնում ենք հիվանդներ, որոնք ունեն զարգացման հապաղում, էպիլեպտիկ ցնցումներ, գլխացավերով երեխաներ, ուշաթափություններով երեխաներ եւ այլն։ Հիվանդները կարիք ունեն մանկական նյարդաբանի, ցավոք այսօր այստեղ չկա մանկական նյարդաբան եւ այդ է պատճառը, որ մենք բռնել ենք այս ուղին եւ այցելում ենք Արևիկ բուժկենտրոնը։ Հիվանդների մեծ մասն ունի ավելի լուրջ խնդիրներ։ Բժշկուհին նկատում է, որ դրանք և գենետիկական են, և ձեռքբերովի։ Երեխաների մի մասի մոտ առկա է նաև հետպատերազմյան ուժեղ արտահայտված սթրեսային լարվածություն։ Այդ երեխաներն ունեն նաև հոգեբանի կարիք։ Բիայնա Սուխուդյանի խոսքով տեղում պետք է ունենալ մշտական մանկական նյարդաբան։ Խնդրի լուծման համար արդեն իսկ մշակվում է ծրագիր, ըստ որի երկու տեղացի երիտասարդ մասնագետներ վերապատրաստվում են, որպեսզի 3 տարի անց կենտրոնը ունենա մշտական մասնագետները, այդ կերպ լուծելով մի շարք խնդիրներ։ Կան հիվանդներ, որոնք ուղեգրվում են Մայր Հայաստան, քանի որ նրանց հետազոտությունները և բուժումը հնարավոր չէ կազմակերպել տեղում։ Մենք մեծ աջակցություն ենք ստացել մեր սփյուռքահայ բժիշկներից եւ այդ գումարով ձեռք ենք բերել ոշակի դեղամիջոցներ, որոնք սպառվում են ու սպառվել են արդեն, եւ մենք այսօր ունենք լուրջ խնդիր, որ բնակչությունը ի վիճակի չի գնելու այդ դեղերը, ու այդ դեղերը արդեն չկան, այսինքն մենք նորից մեծ հույս ունենք, որ նախարարությունը մեզ աջակցելու է ձեռք բերել այդ դեղերը արդեն իսկ Արցախի հանրապետության բյուջեից, եւ այո, մենք ունենք սարքավորման շատ խիստ պահանջ։ Դա վիդեո է հետազոտության համար նախատեսված սարքավորումն է, որ այստեղ կա դրա շատ հին տարբերակը, որն աշխատում է առանց վիդեոյի։ Մանկական նյարդաբանը համոզված է, որ սարքի ձեռքբերումը հնարավորություն է տալու հեռավար եղանակով ծանոթանալ հետազոտությունների ընթացքին և տալ դրանց ճիշտ ախտորոշումը։ Վեհանուշ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օր Լարատվական։